Արերեկը խոսքի իրավունքն է հայկական երկրորդի եթերում զրուցելու ենք Վիկտոր Ենգիբարյանի հետ, ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավորի, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ համեցել եք։ Բարև ձեզ։ Հրայր Թովմասյանի վրա կարծես գտնվել է ինչ-որ մի բան արդեն, համենայն դեպս քնչական կոմիտեն այսօր հաղորդագրությամբ հանդես եկավ, ըստ հաղորդագրությանը ես ասում։ Մտածել եք Հրայր Թովմասյանին ամեն գնով պաշտոնան կանելու երևույթին, ինչպես կարձագանքի միջազգային հանրությունը, որի կարծիքը իշխանությունների համար այդքան կարևոր է։ Գիտեք, խնդիրը Հրայր Թովմասյանի մասին չէ, ակնհայտորեն մեր երկրում կա սահմանադրական ճգնաժամ եւ սրա մասին խոսել է նաեւ Հրայր Թովմասյանը։ Սա իրավական անվտանգության խնդիր է, ոչ ոք, այսպես նա պատակ չէր դրել Հրայր Թովմասյանի վրա ինչ-որ բան գտնել, հա, դրա անհրաժեշտությունը չի եղել։ Մյուս կողմից Հրայր Թովմասյանը նաեւ եղել է գործադիր իշխանության ներկայացուցիչ ու ոչ միայն իր պարագայում կամ իր կողմից ղեկավարված նախարարության պարագայում բազմաթիվ գերատեսչություններում քրեական գործեր են հարուցված ու սա մեր քաղաքացիների պահանջն է, որ այդպես արդարությունը վերականգնվի ու կոռուպցիան իսպար վերանա։ Քաղաքացիներն ուզում են լավ ապրել, ոչ թե մարդկանց բռնել, թողնել։ Դա գիտեք, չէ, լավ ապրելու պայմաններից մեկը նաև արդարության վերականգնումն է, որ պետական համակարգը պետք է ի վերջո մաքրվի, հա, ու սա էլ պետք է ազդակ լինի, որ մեր երկրում այլևս երբեք չի կրկնվի կոռուպցիայի կամ անարդարությունների այդ աննախադեպ ծավալը, այսինքն եթե մենք ուզում ենք ապագայում դրանք բացառել, նախկինում դրանց համար պատասխանատուն է, պետք է իրենց պատիժը կրեն, այսինքն ինչ ճանապարհով պետք է դա լիներ, կամ ինչպես կարող էր մեր կառավարությունը, հա, կամ մեր քաղաքական ուժը կոչել այդ քրեական գործերը, ինչի համար, որպեսզի չասեն, դա քաղաքական հետապնդում է, իհարկե ոչ, այստեղ քաղաքական հետապնդման տար չկա, մեր միջազգային գործընկերները շատ ամբռնումով են մոտենում դրան, ավելին ասեմ, մենք ինքներս մենք ենք շատ հաճախ զսպում, որպեսզի հանկարծ ավելորդ շարքունների առաջկա չդառնա, բայց թե Եվրոպական միությունը, թե Եվրոպայի խորհուրդը, այն ինչ տեղ ունեն մեր Հայաստանում, իրենց մեծ հաշվով շատ հրապարակային ուրեմն ողջունել են։ Միջազգային կառույցները համենայն դեպս ուշադրությամբ հետևում են այդ պրոցեսին։ Այո, իհարկե։ Արտգործնախարարի հարցազրույցը ձախողվածի համարում ստացավ, սա մեծ իմաստամբ սոցցանցերում, հեռուստաեթերում, կայքերում եւ այլնում արտացոլված է։ Պատրաստվում եք պահանջել նրա հրաժարականը։ Գիտեք, շատ քննարկվեց, այո, արտգործնախարարի հարցազրույցը BBC-ին։ Այստեղ մի քանի դրվակ կա, որին որ արժի անդրադառնալ։ Առաջին արփությունը շատ այսպես քննադատվեց արտգործնախարարի համար, որ բազմաթիվ այսպես շեշտադրումների չպատասխանեց նախարարը։ Դիվանագիտության մեջ ընդունված չէ ամեն ինչի պատասխանել։ Արտգործնախարարը պրոֆեսիոնալ դիվանագետ է, կարիերային, իր կյանքի ամբողջ կարիերային ընթացքում ծառայել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունում ու բնականաբար իր խոսքը ունի այս շեշտադրումները, որ երբ որ հաճախ այսպես լինում են մեղադրանքներ, հաճախ դրանց պատասխանելը ցույց է տալիս, որ իսկապես կան դրանց համար հիմքեր։ Մյուս կողմից պետք է նաև հաշվի առնել, որ հարցազրույցը ոչ ամենևին, այսպես մեր ներքին լսանի դիվանագիտական բանակցություն չէր, այո, բանակցություն չէր եւ չեմ կարծում, որ արտգործնախարարը խնդիր էր դրել իր հայտարարություններով հաճախոսել մեր քաղաքացիներին, սա միջազգային հերոստալիք է, բարձր վարկանիշ ունեցող ու շատ բարդ հաղորդում, նա իր ուղերձները ուղղել է միջազգային հանրությանը, սա չափազանց կարևոր է հաշվի առնել։ Մնացականյանն իր հարցազրույցում կարելի այսպես ձևակերպել, խախտեց Դավիթ Սանասարյանի անմեղության կանխավարկածն էլ։ Տեսեք, ինչպես երեք Սանասարյանն էր գրել, նախ արի պատասխանից ողջամիտ մարդիկ հասկանում են, որ ընդունվեց փաստը, որ Սանասարյանը կոռուպցիոներ է։ Կոնտեքստը ինչո՞ն էր, երբ որ հաղորդավարը հարցրեց Սանասարյանի մասին, ասելով, այ դուք ասում եք, որ ձեր երկրում կոռուպցիա չկա, բայց ձեր կառավարության հա ներկայացուցիչը այժմ քրեական գործով է անցնում, հենց կոռուպցիայի գործով, Մնացականյանի ասածը համենայն դեպս ես եմ այդպես ընկալել, ընդհանրապես նրանում էր, որ այո, եթե նույնիսկ մեր կառավարության մեջ լինեն անձինք, ովքեր որ առերևույթ այսպես կասկած կլինի, որ կոռուպցիոն ինչ-որ դրսևորումների մեջ կան, կառավարությունը կգնա դրա հետևից։ Համակարգն արձագանք։ Այսինքն ոչ թե ինքը, այո, համակարգն արձագանք, այսինքն ոչ թե խնդիրը պարոն Սանասարյանի մասին էր,
սա ամենության կանխավարկածի խնդիր կարծում եմ չկա, այլ խնդիր ընդհանուր համակարգային հարցեր, որ եթե որևէ նախարարությունում այսօր վաղը մյուս օրը լինի կոռուպցիոն ռիսկ, համակարգը արձագանքելու է, հենց սրա մասին էր խոսքը, եւ ոչ ոք չի ասել, որ դա բացառվում է այսօր եւ հավիտյանս, հա, նման բան լինել չի կարող, միշտ լինելու են մարդիկ, ովքեր որ չնայած անհասկանալիորեն, բայց կոռուպցիոն գործընթացների մեջ են ներգրավելու, այդ մարդիկ պետք է իմանան, որ ենթարկվելու են պատասխանատվության։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան գրառում է արել, որում նշել է, որ ՊԵԿ նախագահին հրահանգել է կրկին ծառայության ընդունել ՊԵԿ աշխատող Հայկ Մարտիրոսյանին, ում աշխատանքից ազատելու հրահանգ էր տվել ամիսներ առաջ, դրոշի պատմությունն է։ Չի նշանակում սա արդյոք, որ վարչապետն ընդունել է փաստը, որ ժամանակին, չասեմ, սխալվել է, բայց էմոցիոնալ որոշում է կայացրել։ Այո, այսօր առավոտյան է նման գրառում արել վարչապետը։ Ես կարծում եմ, որ գիտեք, եթե երկրի որևէ ղեկավար, հա, կամ որևէ երկրի ղեկավար անտարբերությամբ անցներ խոնարհված դրոշի կողքով ու չարձագանքեր դրան, սա ես կարծում եմ խորհրդանշական առումով և թե բոլոր առումներով կլիներ շատ դատապարտելի։ Վարչապետ իր գրառման մեջ նշել է, որ այսքան ամիսները բավարար են, որ տվյալ պետական ծառայողը ընկալ էր, որ Հայաստանի Հանրապետության դրոշը չի կարելի այսպես անկյունում գցել գետնին, կամ չգիտեմ խոնարհած վիճակում դնել գետնին։ Սա, բայց գիտեք, դուք նայեք նաև ավելի լայն տեսակետից, սա նաև ուղերձ է բոլոր պետական ծառայողներին ու ընդհանրապես մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, մեր վերաբերմունքի խնդիրն է մեր պետական խորհրդանիշների նկատմամբ։ Եվ այստեղ բնականաբար որևէ անձնական բան չկար, ու խնդրի հետո վերականգնելու մոտիվացիան էլ հաստատ անձնական բնույթ չի կրում։ Լավ, ձեզ իշխող ուժին մեղադրում են քաղաքական օրակարգ չունենալու մեջ և որոշակի փաստարկներ են բերում, նախին իշխանությունները, նախին իշխանության հետ կապ չունեցող, բայց ձեզ հետ համամիտ չլինողները, ասում են, որ այս անթիվ անհամար դատական պրոցեսները, այս մարդկանց կալանավորելը, ձերբակալելը, չգիտեմ, կոռուպցիան երևույթներ բացահայտելը, ամեն օր ԱԱՑ-ից, քնչականից, ինչ-որ այսպես լուրեր հրապարակելը այդ մասին, սա դատարկ տեղը լրացնելու նպատակով է արվում, քանի որ օրակարգ չկա, դուք ինչպես կհերքեք, կամ միգուցե կհաստատեք։ Չէ, իհարկե պետք է հերքեմ, ինչպես կարող է մեր երկրում օրակարգ չլինել, ներկայիս այսօրվա օրակարգը մեր պետական բյուջեն է, որի հաջորդ տարվա ծախսային և եկամտային մասը շուրջ 30%-ով ավելացել է, սա աննախադեպ է, ռեկորդային, հա, Հայաստանի Հանրապետության ողջ պատմության համար, սա իր մեծ ազդեցությունը ունենալու մեր տնտեսության վրա, այսինքն սրանք են մեր օրակարգերը, մեր օրակարգը պետական օրակարգն է, մենք այսօր առավոտից մինչև երեկո լցված ենք պետական գործերով տարբեր ոլորտներում։ Ինչ վերաբերվում է այդ ձերբակալություններին, կամ որ մարդիկ ասում են ձերբակալում ենք, հետո բաց եք թողում, իմ դիտարկումները կարող լինեն շատ սուբյեկտիվ, բայց ես կարծում եմ, որ հակառակը, մարդիկ մեզ քննադատում են հենց նրա համար, որ շատ հաճախ մեր իշխանությունը շատ ավելի հետևողական չի հենց այդ հարցում, ու շատ ավելի այսպես ժողովրդավարական ճանապարհներով է իրականացնում այդ գործընթացները։ Դասեք, երբ որ մենք ասում ենք, այս մարդուն ինչի ձերբակալեցիք, հետո բաց թողեցիք, այս ամիսների ընթացքում մենք փորձում ենք մեր հանրությանը այդ ուղերձը հղել, որ այդ ձերբակալողը բաց թողողը մենք չենք, դրանք դատական սանկցիաների արդյունքներ են, գոհ ենք մենք… Մարդկանց մի մասը չի հավատում դրան։ Դե, գիտեք, հիմա ժամանակը ցույց տվեց, որ արդեն չհավատալու որևէ տեղիք չկա, ու մենք գոհ ենք մեր դատական համակարգից, բնավ ոչ, ինչ ենք մենք անում, որպեսզի մենք ապագայում ունենանք ավելի լավ դատական համակարգ, արդեն ունենք բոլոր ձեր կողմից նշված միջազգային կառույցների հետ համաձայնեցված դատական իրավական բարեփոխումների փաթեթ, որով մենք ունենալու ենք քանակով ավելի շատ դատարաններ, դատարանները պետք է ստանան ավելի բարձր աշխատավարձ, հակակոռուպցիոն դատարան է ստեղծվելու, իսկ այստեղ մենք լուրջ անելիք ունենք, բայց ցավոք սրտի սա այն դեպքը չի, երբ դա հնարավոր է անել 1-2 օրում, հատկապես որ դատավորների հետ կանչման որևէ մեխանիզմ չկա, իսկ մարդիկ ասում են, այսինչ դատավորը սխալ վճիռներ է կայացնում, իրեն են չի աշխատանքի չեք անում,
ոչ գործադիր իշխանությունը, ոչ օրենսդիր իշխանությունը նման լծակով օժտված չէ։ Սրանք խնդիրներ են, որոնք որ պետք է լուծվեն, ու դրանց մի մասը ցավում են, բայց մենք պետք է սպասենք, որ կլուծվեն առաջկա տարիների ընթացքում, դրանք օրերի լուծման խնդիրներ չեն։ Բայց դրա կամքը կա, դրա ռազմավարությունը կա, այն հավանության է արժանացել և եվրոպական կառույցների կողմից, և միջազգային տարբեր գործընկերների կողմից, և ի դեպ քննադատվում է շատ փայլուն այդ ռազմավարությունը։ Մենք ունենք նաև քաղաքական կամք, որպեսզի ապագայում Հայաստանի Հանրապետություն լինեն բարձր որակի ու անկախ դատարաններ, դատական համակարգ։ Աստված ապրենք և տեսնենք։ Դուք ընդունում եք, որ այսօր կա խիստ լարված մթնոլորտ, համատարած ատելություն, և դա վտանգավոր լինելուց բացի նաև նախ և առաջ խանգարում է երկրի բնականոն զարգացմանը, այդ ձեր մատնանշած խնդիրների լուծմանը։ Երբ որ եղավ հեղափոխությունը, ես մի այդպես շատ կարճ մեկնաբանություն գրեցի, այդպես հոդվացի նման, ու այդ միասնականության մթնոլորտը, որը կար Հայաստանում, բնութագրեցի որպես անվտանգության ոլորտում ձեռբերված մեծ հաջողություն, որովհետև ոչ պատերազմական, ոչ խաղաղության մեջ գտնվող պետություններում միասնականությունը ազգային անվտանգության խնդիր է։ Ես կարծում եմ, որ այդ մթնոլորտը խաթարված չէ, մեր ժողովուրդը մեծ հաշվով միավորված է։ Ես հասկանում եմ, որ մեր երկրում տեղ են ունենում իրադարձություններ, որոնք որոշակի խմբերի շահերի չեն բխում, մասնավորապես այդ քրեական հետապնդումներ ու մնացած հարցերը, իրենց էլ շատ լավ հասկանում են, բնականաբար իրենք այդ հետապնդումներին պետք է տան ավելի մեծ կոնտեքստ, որպեսզի իրենք իրենց արդարացնեն այդ հետապնդումներից, բայց մեծ հաշվով մենք ազգային միասնության մեծ մթնոլորտ ունենք։ Կան քննադատություններ, շատ լավ քննադատությունները, նաև շատ դրական դեր են խաղում, դա նաև զսպող դեր ունի, հավասարակշռող դեր ունի, ու մենք այդ քննադատություններին շատ դրական ենք վերաբերվում։ Իսկ միասնականությունը միանշանակ համաձայն չեմ և Հայաստանի և Հայաստանի և Արցախի ժողովրդների միջև, ես այս մթնոլորտը ու միասնականությունը նկարագրում եմ իբրև աննախադեպ, դա մեր Արցախում եղած ընթացքում, Հայաստանում ամենօրյա շփումներով պարզ երևում է։ Փոքր հարցերում տարբեր քննադատություններ միշտ կարող են լինել, բայց գլխավոր նպատակը մեկն է՝ ունենալ հզոր Հայաստանի Հանրապետություն։ Ես այնուամենայնիվ պնդում եմ, որ դա այդպես չէ, և շարունակում եմ հարցը երկրորդ մասով, ով է, որ պետք է հաշտեցնի մեր հասարակությանը, գործողներին ու նախկիններին, նրանց, ովքեր նախկինների հետ որևէ կապ չունեն, բայց գործողների վարած քաղաքականության հետ էլ համամիտ չեն մարդիկ, քաղաքացիներ, որոնք ունեն իրենց ուրույն տեսակետը, ուրույն կարծիքը, ուրույն տեսլականը մեր իրողությունների շուրջ, բայց որոնց քարկոծում են, այսպես չակերտներում ասած, նրա համար, որ հակառակ կարծիք են արտասանում, ով է, որ պետք է հաշտեցնի։ Գիտեք, ես չեմ կարծում, որ հաշտեցնելու խնդիր կա, ձեր ասածը հետաքրքիր հետազոտական նյութ է, կարելի էր Հայաստանում սոցիոլոգիական հարցում անել ու պարզել, արդյոք ձեր առաջ քաշած թեզը, որ այսպես ատելության մթնոլորտ կա, իրականությանը համապատասխանում է, թե չէ։ Ես իմ դիտարկումն եմ անում ու ասում եմ, որ վստահաբար մենք ունենք, ես կրկնում եմ, աննախադեպ միասնականության մթնոլորտ, իսկ թե ով պետք է հաշտեցնի։ Գիտեք, հաշտվում են այն դեպքում, երբ որ կան խնդիրներ, կան արդյոք խնդիրներ այն շրջանակներում, որոնք որ քրեական գործերով են անցնում ու այսօրվա կառավարող ուժի միջև։ Ես հասարակ քաղաքացիների մասին եմ ասում, նրանց չեմ ասում, ովքեր քրեական գործերով են անցնում կամ ինչ-որ բանում են մեղադրվում, անկախ նրանից օբյեկտիվ թե ոչ օբյեկտիվ։ Հասարակ քաղաքացիների միջև կա խոր անջրպետ և խոր անվստահություն, թշնամության, ատելության վերածված բանավեճեր են տեղի ունենում ամեն աստծո, ամեն վայրում, ամեն առիթով։ Դեք սոցիալական ցանցերում կա նման վիճակ, այսօր Հայաստանը նաև այդ երկրներից է, որտեղ շատ մեծ ծավալով այսպես fake news-ի ազդեցության տակ է, կան կենտրոններ, որոնք որ հատուկ աշխատում են այդ մթնոլորտի վրա, բայց սոցիալական ցանցերը ընդամենը մեր հանրության մի շատ փոքր մասն է, այն էլ կեղծ այսպես օգտատերերը, բայց իրական կյանք դրանից անցումը մեկ քայլ է ընդամենը։ Չեմ կարծում, նման վտանգ ամենայն դեպս ես չեմ տեսնում, բայց կրկնում եմ, եթե կա նման մտահոգություն, իրոք դրա հետ կապված պետք է հետազոտություն անել։ Ամենայն դեպս չկա որևէ մոտիվ, հա, որ սովորական քաղաքացին, որը այդ քրեական հետապնդումներով չի անցնում կամ խնդիր չունեմ, այսօր
անհաշ լիներ ներկայիս կառավարության հետ այն պարագայում, երբ որ իշխողոժը ստացել է 70-ից ավել տոկոս վստահության քվե անցած ընթացքում։ Եվ ի դեպ հետազոտությունները ցույց են տալիս, որ այդ ռեյտինգը անգամ չի էլ ապրել։ Եվ ոչ մեր հետազոտությունը, միջազգային կառույցների կողմ ծավալած հետազոտությունները։ Մեր կառավարության իշխող ուժի ռեյտինգը մնում է նույն մակարդակի, որը որ կար ընտրություններից առաջ։ Այո, որը որ կար ընտրություններից առաջ։ Առաջարկում ծանոթանակ ամերիկյան միացյալ նահանգների միջազգային հանրապետական ինստիտուտի կողմից արված հետազոտության տվյալները։ Այլ հետազոտություններ կան, որոնք այլ բանի մասին են խոսում, բայց այսօր մեր թեման դա չէ։ Շնորհակալ եմ ձեզ հարցազրույցի համար։ Հայկական երկրորդ եթերում խոսքի իրավունքներ, խոսքի իրավունք ստացավ իմ քայլը խմբակցության պատգամավոր Վիկտոր Ենգիբարյանը, մենք կհանդիպենք ցտեսություն։ Օրվա հարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։